Կառավարության 2021-2026 թվականի ծրագրում Հայաստանի Հանրապետության կայուն զարգացման առանցքային պայմաններից մեկը այդ դրված նպատակի վերաբերում է տարածաշրջանի ապաշրջափակումը։ Բազմաթիվ անգամներ այս մասին խոսել ենք, որ այն ինչ որ մենք ունենք այս մեր տարածաշրջանում եւ այն միտումները, որ կան Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից, դրանք ոչ թե դասական իմաստով ապաշրջափակման մասին կամ ինտեգրման, տնտեսական ինտեգրման մասին, այլ ընդհանրապես պարզ քողարկված նաեւ գործիքներով Հայաստանի Հանրապետության տնտեսությունը փափուկ ուժի միջոցով բռնազավթելու կամ այսպես ներխուժելու հիմնական միտումներա պարունակում։ Հիմա, երբ որ դա խոսում էինք ամիսներ առաջ, կապաստարկ հետևյալն էր, որ տեսեք, առաջընթաց կա, օթային ճանապարհը բացվեց Հայաստանի համար, տեսեք ինչքան բեռներ, խոսքով տնտեսական օգուտներ էր հաշվարկվում եւ տենց տարբեր գույնի երազներ։ Հիմա փաստացի ինչ է ստացվում, այսինքն Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն, ընդհանրապես մի հուշարձան ենք կառուցում, որը շատ տեղին է եւ նույնիսկ ուշացած, եւ Նեմեսիսի հուշարձանի կառուցումը փաստորեն ժամեր հետո դառնում է Թուրքիայի կողմից, այսպես ասենք, այդ բացած օթային ճանապարհի կամ պատկերավոր ասած այդ մեզ տրված իրենց այդ բարեգութության այսպես օղակը փակվում է, եւ դրա մասին իրենք շատ պարզ ասում են։ Հիմա հարցը հետեւյալն է, այսինքն մենք ես տնտեսական թվացյալ ինտեգրման կամ ապաշրջափակման քողի տակ կամ այդ նպատակով ինչ գին ենք վճարում, ինքնիշխանությունը մեր, թե այլ գին, ինչն ենք զիջում, որ զարգանանք չակերտավոր։ Հարցում էր ուղված ներողություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համացի կառավարիչ։ Շնորհակալ եմ պարոն Աղետիսյան հարցի համար, եւ շատ հետաքրքիր էր, որ խմբակցության անդամներից երկուսի հարցերը ըստ էության շարունակում են մեկը մյուսից, մեկը մյուսին, եւ ես այս հարցի ի պատասխան կառաջարկեմ հետեւյալը, որ ոչ թե մենք այս փուլում, այս հարցին ի պատասխան լինենք հարց ու պատասխանի ռեժիմում, այլ լինենք իրար հետ մտածելու ռեժիմում։ Տեսեք, օրինակ, ես էլի ուզում եմ վերադառնամ հետևյալին, ինչի մասին մենք խոսել ենք։ Ես ուզում եմ վերադառնամ հայրենասիրության մեր մոդելին եւ խոսեմ այդ ընդհանուր համատեքստի մասին։ Հիմա մի դեպքում ասում ենք շատ նեղ է տեղը, չենք կարողանում ապրանքներ արտահանել, եւ այդ անցակետերը բացվում են, փակվում են եւ այլն, եւ այդպես շարունակ, եւ այնպես չի, որ տարբեր ուղություններով մեր գնալ գալու վրա արցանները չեն ազդում։ Օրինակ, հարց, մենք առերեսվում ենք, թե այդ հարաբերությունների վրա, ասենք, օրինակ, ժամանակին Գարեգին Նժդեհի արցանի տեղադրումը ինչ ազդեցություն է ունեցել։ Ես ուզում եմ հիշեցնել կամ տեղեկացնել, որ այդտեղ մենք լուրջ պրոբլեմներ ունեցել ենք եւ շարունակում ենք ունենալ։ Եվ այնպես չի, որ միայն արևմտյան ուղությամբ է, ուղությունից ենք մենք արձանների հետ կապված հարցեր ստանում։ Բայց ես ուրիշ մի բանի մասին եմ ուզում մտածել, ես նոր խոսում եմ ռազմավարական ընտրության մասին։ Եվ մենք պետք է հասկանանք, որ մենք ռազմավարական ընտրության առաջ ենք կանգնած, եւ այդ ռազմավարական ընտրությունը հնարավոր չի առանց սոցիալ հոգեբանական ոլորտում առերեսվելու եւ ռեֆլեքսիայի ենթարկվելու։ Դուք ասում եք, օրինակ, ուշացած էր այդ արցանը, ես հարց եմ տալիս, իսկ օրինակ, եթե նման արցան Հայաստանի Հանրապետությունում չլիներ,
Ասենք դրանից ուզում եմ հասկանալ, եկեք երկուսյուն անենք, ինչը կտուժեր եւ ինչ կշահեինք մենք։ Բայց ես ուզում եմ ուրիշ բան, նայ վետ արցանի աղմուկի հետ կապված ես փորձեցի հասկանալ պատմությունը, իրականում ինչու է այդ արցան տեղադրվել։ Այդ արցան տեղադրվել է մի պարզ պատճառով, երբ որ այդ թեման սեղանից սեղան գնացել է, բոլորը մտածել են այդ նախաձեռնությունները եղել են 2020 թվի դեկտեմբերից 2021 թվի ապրիլի շրջանում, բոլորը մտածել են, որ այս դավաճանության, այս ընդհանուր տրամաբանության մեջ մի ոպե, բա որ մենք չհամաձայնվենք, մեզ կասեն, հա, դուք դավաճանեք։ Դուք դավաճանեք եւ մենք բոլորս ըստ էության առաջնորդվում ենք մի տրամաբանության մեջ։ Էնպես անենք, որ մենք մեզ հանկարծ չասեն, որ մենք դավաճանենք, բայց մենք իրականում մեր երկրի պետական եւ ազգային շահերը դավաճանում ենք անընդհատ։ Բայց ոչ մեկ այդ վերնագրի տակ չի, կարևորը որ մենք ալիբի ունենանք, որ մենք դավաճանություն չենք արել, բայց որ խորքային ռազմավարական դավաճանություն ենք անում, մենք ես չասցի, դուք կամ մենք։ Դրա մասին ոչ մեկ չի խոսում։ Եվ այստեղ ես ուզում եմ, որ մենք այս արձանագրումները անենք։ Այո, կա պրոբլեմ, բայց այդ պրոբլեմը ում պրոբլեմն է, կներեք։ Այդ պրոբլեմը մեր պրոբլեմն է։ Մեր պրոբլեմն է։ Նրանք, ովքեր մեր ճանապարհները փակում են, նրանք ընդհանրապես ոչ մի պրոբլեմ չունեն։ Նրանց պրոբլեմը կամ եթե ունեն, այդ պրոբլեմները այդքան խորը չեն։ Եվ մենք պետք է այս ամեն ինչով, այս ամեն ինչի մասին կարողանանք ի վերջո խոսել։ Եվ ես ուրախ եմ, որ գոնե մենք կառավարության 2021-2026 թվականների ծրագրի քննարկման ժամանակ, այդ թվում ձեր շնորհիվ, մենք այնուամենայնիվ որոշակիորեն այդ խոսակցության մեջ կարողացանք մտնել եւ կարծում եմ շատ կարեւոր քննարկում ունեցանք եւ ձեր հարցն էլ հնարավորություն է տալիս, որ շարունակենք այդ քննարկում։ Խնդրեմ արձագանք։ Տեսեք, խնդիրը հետևյալում է, շատ պարզ։ Եթե մենք ասում ենք տնտեսության զարգացման, այո, կարևոր է այս ուղղությունը եւ մենք այս ուղությամբ պետք է մեր ջանքը դնենք, շատ լավ, բայց ի սկզբանե չեղած բանի վրա, երբ որ կառուցում ես քո տեսլականը, լավ իմանալով, որ դա այդպես չի, ցավոք սրտի այդպես չի։ Հիմա մեր հարևանը Շվեդիան չի, ցավոք սրտի, ոչ էլ Դանիան։ Այսինքն Շվեդիան։ Հիմա այսպիսի պարագայում, երբ որ մենք խոսում ենք, արդյոք այս արձանը օգնեց մեր տեսլականի զարգացման, թե վնասեց, ես լավ չեմ հասկանում ինքնիշխան պետության տեսանկյունից։ Այսինքն, եթե այդպես ենք մտածում, եթե մենք անընդհատ պիտի զիջենք, որ ինչ-որ տնտեսական օգուտներ ենթադրաբար ստանանք, թե չէ, այսպիսի պարագայում ստացվում է հետևյալը. Քեմալ Փաշայի արձանը կառուցենք, թող ասենք օրինակ Թուրքիան մեզ տա արտոնյալ առևտրային ռեժիմ։ Այդպես չի լինում, եթե նույնիսկ ենթադրաբար այդպես էլ լիներ, մենք վստահ գիտենք, չէ, որ այսօր կտա եւ ավելի կխորացնի, ասենք, կախվածությունը, որ ճիշտ ժամանակին եւ ավելի մեծ ուժով մեզ վնաս հասցնի։ Սա է եղել մեր պատմությունը, ցավոք սրտի այդպես է։ Այսինքն այդ սին հույսերը, արեստացին ինչ որ այդ գաղափարները եւ այլն, որոնք առավելապես կարծում եմ քաղաքական, նեղ քաղաքական շահդրտվածություն ունեն, դրանք որևէ կերպ մեր ազգային շահերից ելնելով, մեր երկրի զարգացման ներողություն ավարտում եմ, զարգացման շահերից ելնելով որևէ կերպ չեն կարող հեռանկար լինել։ Այսինքն մենք զիջենք ինքնիշխանություն, զիջենք մեր ազգային շահը, որ ինչ անենք, որ կարճաժամկետ ենթադրենք Թուրքիայից 2 կոպեկ ապրանք բերենք ու ասենք մի քանի կոպեկի մի քանի մարդ շահույթ տան, չի կարող լինել զարգացման օրակարգ։ Իրականում շատ կարևոր հարց եք բարձրացնում, շատ կարևոր, բայց այդ կարևոր հարցի մեջ կա մի կարևոր կոմպոնենտ։ Վախենամ մենք Շվեդիայի, Ֆինլանդիայի պատմությունը այդքան լավ չգիտենք, որովհետև մենք հիմա այսօր նայում ենք քարտեզին, ասում ենք այն բանի նման Շվեդիա ու Ֆինլանդիա։ Մենք, ես անկեղծ ասեմ, ես էլ լավ չգիտեմ Շվեդիայի եւ չէ, շատ լավ, ես էլ Շվեդիայի ու հարգելի, շատ լավ, մի ոպեք,
ele masum ai ercu regim ca. Hima duc îndegeți e gorum, este reiți, cam duc că tăriți asumec, ies lăsumem, iese lăstăriți e masum, duc e șnura calem, zeci cel vera. Ha, ies carțumem, vor menc, la Suedia, Finlandia, Norvegia, Patmuțun, ies el chichitem. Băieți, ghidem, vor. Esorva, Suedia, Finlandia, Norvegia, Harabeluțună, empeșci, empeșci vor tența aerel. Arnavazan, arnavazan, încă nu mai are reșat, merta, tarața șurgeani, Harabeluțun, nerin. E ghidem nae, vor jamana ginga, apare la aerel, aselen, e modelă, vor Scandinavia, mai e ghid modelov, porțec, girarec, e caruazer. Tarața șurgeană în hântiri neluțec, menca să leng ce? Menca să leng ce? E în vorum boloros, iese, duchel, boloros. Hamare leng vor ciște în casum, vor a să leng ce? Hima arzan neri tema eu. Ghide ghez, hima nor hișeți, vor ies nu în jamanac padgama vor ei. E vieforis arzan neri tema eu, mătațume, ies arzan agreții. Vor haistan, ha, uies hișume, minci aritov, ies da banegav, igevanul mașot diercat arcai arzaner, gangnețven și ișat urahațele, hetu arzana greții vor, lăsa că merie clum tagavor, merie arzaner cican. Merie clum, nu-i nisc, tagavor neri, mer arcaneri anov, poți neșat kitchen. Ca așa cuniați, tenți în tanuri. Ca Bagratuniaț, elite în țântanul. Este dezavenit nase. Meng! Meng inci arețing. Cartea Vanosirea de Reaner ca capet, Amiriam Pogot să vedea în Vaneț, vreau și apu arcai Pogot. Ha? La, vă stahec? Ha, e sună mici vor, la ce mișum? Eche exența ne, la. Ai nu amenainiv, carjamana, gher, Amiriam. Pogoțe, Yerevan khaghi, anvanvets Vramshapu arkai. Este el mi karevor tema, ies ca eli hars tvogh, ies mi kich avela, avele kase, ies el arzaganki mech avelasem. Es vercheres entamen nakhor shapat, merkusaktsunum khnnarkum unetsank, yev es es nrputyun arzagan arzanagretsi. Mer patmutsyan mech arzanagrvatsa hstak, yev da tshmartutyuna, vor hayots grere stegtselen, mesrob mashtotsa. Եվ սահակ պարտևը, սա բոլոր երեխաները գիտեն, բոլորը առանց, եվ սա ճշմարտությունը, բայց ամբողջ ճշմարտությունը չի, այն որ Վրամշապու արքան հրավիրեց և պետության անունից խնդիր դրեց, է տենց մի քիչ սենց կող կա դրվել, ինչու, որովհետև դա հայրենասիրության մեր մոդելի մեջ, ովքեր մեզ համար ստեղծում են հայրենասիրության այդ մոդելը, դա ձեռնտու հատված չէր, դրա համար դրա վրա շեշտ չի դրվել, որովհետև կային Սահակ Պարթևը և կար Մեսրոպ Մաշտոցը, որը ճշմարտությունն է, այդ հարցը դրա մեջ չի, որոնք որոշեցին և ստեղծեցին գրել, բայց դա պետական խնդիր է եղել և պետության կողմից առաջացած, հետո Ամիրյան փողոցը փոխեցինք Վրամշապու արքայի, հետո պարզվեց, որ Երևան քաղաքի կենտրոնի բնակիչները ասում են չհասկացանք. Էս ինչ անուն է, Վրամշապուզ որն է, հետո էլի այո, փոխվեց Ամիրյան, փոխվեց ընդ որ Մանհատները էական չեն, էստեղ այդ մոդելի ճնշումն է էական, հասկանում եք, որ մեր մեջ բոլորի ինձնից սկսած, ես որ սենց խոսում եմ, ձեզ թվա թե այդ ինչ որ դուք ասում եք, ես չեմ հասկանում կամ ընդունում, բայց այդ մոդելը իր մամլիչով սենց ծռում է եւ ամեն ինչ դնում է իր տեղը, եւ մենք անընդհատ վճարում ենք դրա համար մեր պետական շահով, որովհետեւ ասում եք տնտեսություն, էլի առանց տնտեսության հնարավոր չի ոչ մի բան. Ոչ մի բան հնարավոր չի, ոչ արտաքին քաղաքականություն, ոչ անվտանգություն, ոչ բանակ, ոչ ազգային, ոչ մի բան հնարավոր չի, ոչ մի բան հնարավոր չի, եւ հետեւաբար այսօր կներեք երկրները պետական շահ ասելով ի՞նչ նկատի ունեն, առաջին հերթին տնտեսական շահ նկատի ունեն, ամբողջ Եվրոպայի հարաբերությունների
համակարգը վերափոխվեց հենց տնտեսական շահի տրամաբանության մեջ։ Մենք Հայաստանի Հանրապետությունը կամ երբեք չի առաջնորդվել, կամ հիմնականում չի առաջնորդվել տնտեսական շահով։ Մենք էմոցիոնալ շահով ենք առաջնորդվել, եւ այո, մենք էմոցիոնալ ժողովուրդ ենք, բայց ես կարծում եմ եկել է ժամանակը, որ մենք էմոցիոնալ ժողովրդից վերածվենք պետական ժողովրդի։ Դա հեշտ ճանապարհ չի, դա շատ բարդ է։ Ընդ որում ասում եմ, կապ չունի կուսակցական պատկանելությունը։ Եթե ձեզ թվում է, թե բանից 44-օրյա պատերազմից առաջ, հետո ձեր ու մեր էմոցիաները որևէ ձևով իրանից տարբերվում է, դուք կարող եք տենց մտածել, գուցե դա բան է անում, լրացուցիչ էմոցիա տալիս ընդդիմադիր գործունեության համար, դա էլ է նորմալ։ Բայց եթե ուզում ենք իրական, ոչ մի ձևով չի տարբերվում։ Եվ մենք պետք է սրա մասին մտածենք։ Եվ սա Եվ սա անկյունաքարային հարց է, սա խաչմերուկային հարց է։ Այս խաչմերուկից մենք հիմա ինչ-որ մի խաչմերուկի առաջ ինչ-որ մի ճանապարհային նշանի տակ կանգնած ենք, ո՞նց կշարունակենք։ Դրանից կախված է, մենք պետություն կունենանք, թե չենք ունենա։ Ես որևէ կասկած չունեմ, որ մենք ազգ ունեցել ենք, ունենք և հավիտյանս կունենանք, որևէ կասկած չունեմ։ Ճակատագիրը այնպես է բաշխել մեզ, նոր փախստականների հարցն ենք քննարկում, որ պետք է երկրագունդը չլնի, որ հայ ազգը չլնի։ Բայց հարց հենա, մենք պետություն կունենանք, թե չէ։ Մենք ժողովուրդ կլինենք, թե չէ։ Մենք ազգ երաշխավորված կլինենք, ժողովուրդ կլինենք, թե չէ։ Այս նշանից աչքը գնանք, ձախքը գնանք ուղիղ, թե հետ, այդ դրանից է կախված։ Ուզում եմ ժողովուրդ և ազգ պետությունների, հասկացությունների, ինչու եմ երկու տերմին օգտագործում, որովհետև ժողովուրդը սահմանադիր պետական աստեղ սուբյեկտ է, ազգը ազգավոր գոյություն ունի անկախ ամեն ինչից։ Շնորհակալություն։